հանդիպեցինք քնչական բաժնի ղեկավարի հետ, փորձեցինք հասկանալ, թե նախ որն է եղել բերման ենթարկելու հիմքը։ Պարզվեց, որ քննիչի կողմից բերման ենթարկելու մասին որոշում կայացված չի եղել։ Այստեղ պետք է հասկանալ ոստիկանության գործողությունների իրավաչափության հարցը և հիմնավոր և ողջամիտ կասկածներ ունենք պնդելու, որ տեղի է ունեցել պաշտոնյական լիազորությունների չարաշահում ոստիկանության կողմից։ Քանի որ նշանակված է եղել քննիչի հետ հանդիպում, պարոն Սամսոնյանը դուրս է եկել հանդիպման գնալու և տեղի է ունեցել իր նկատմամբ բռնության ակտ, որը իրավական առումով որևէ կերպ հիմնավորված չի։ Ինձ հիմք է տալիս ենթադրելու, որ իր նկատմամբ կիրառվել է վրեժխնդրության ակտ, պետական ամենաթողության և իրավունքի կոպիտ չարաշահման եղանակով։ Ըստ էության իրենք ես պայն բավական ծանր են տանում ցանկացած հրապարակային հնչող վիրավորական արտահայտություն։ Իհարկե Սամսոնյանի ես ինքս դիտել եմ և այնտեղ ուղիղ այսպես վիրավորական արտահայտություններ անմիջական և այն ընկալումով, որոնք որ դրանք կիրառվում են, հնչած չի եղել, եղել անվեմատական ֆանտաստ գրողների, մոդելների, նրա որդիների և այլն, ինչը կարծում եմ քննիչի կողմից պետք է գնահատվի արդեն ոչ որպես բարի օգտագործման այն վիրավորական կոնտեքստը, այլ որպես ֆանտաստ գրողի հետ համեմատություն և հայտնի մոդելի և նրա զավակների և այլն։ Այսինքն ըստ էության իհարկե ենթատեքստում կարելի է հասկանալ, թե ինչի մասին է խոսքը, բայց ուղիղ վիրավորանքի և այլն բավական խնդրահարույց է իրավական որոշակի։